Gregor Pântenești. Nu am tapani jurne, tuș ca ghet rubel me puneană. Men ca zor po să luem rand din chi, e me a spanucean, veți amia taieliți în tațcum, te runețof, ia dar ciunări, e un tara pes rand din chi, e ultima sim. Am să cu oameni pune. Varzis, ies, cuzenai ai sor rand din chi. Սպանությունը եւ դրանից հետո հաջորդած գործընթացները դիտարկել 3 հարթությունում, առաջինը իրավական, երկրորդը քաղաքական եւ երրորդը հասարակական։ Իրավական առումով մենք պետք է փաստենք, նաեւ հենվելով միջազգային իրավաբանական հեղինակավոր կազմակերպությունների, թուրք իրավապաշտպանների, հենց հրան դինքի, ուրեմն դատապաշտպանների հայտարարությունների հիման վրա, որ այս ամբողջ գործընթացը եւ հետաքննությունը եւ դատական գործընթացը ստեյության վերածվեց իրավական ֆարսի եւ ոտնահարվեցին իրավական ամենատարական նորմերը։ Այսինքն, այն շղթան, որ առաջարկվում էր փաստաբանների կողմից, այսինքն գործը քննել հետեւյալ տրամաբանական շղթայում, դինքի սպանությունից առաջ տեղի ունեցող գործընթացները, մասնարարպես նրա հանդեպ հալածանքները եւ նրա թիրախի վերածումը, երկրորդը բուն սպանությունը եւ երրորդը սպանությունից հետո հաջորդած գործընթացները եւ մասնարարպես համապատասխան կառույցների գործունեությունը ստեյության դատարանի կողմից չընդունվեց եւ գործը հասցվեց նրան, որ դատական եզրակացությունը եղավ այն, որ սա ընդամենը այդ մոլերանդ երիտասարդ ազգայնամոլների կազմակերպած եւ իրականացած սպանություններ, այսինքն խորքային պատճառները եւ իրական կազմակերպիչները դուրս մնացին։ Մյուս կարևոր հանգամանքը այն է, որ նշվեց, որ կարևոր վկաներ, որոնք նաեւ պետական բարձրաստիճան պաշտոնյաներ էին, չընդգրկվեցին գործում որպես վկաներ, նրանց ցուցմունքները չլսվեց եւ գործը ըստ էության հենց սկզբից դատապարտված էր անհաջողության, եւ այս դատական վճիռը, որ մենք այսօր ունենք, ըստ էության չի արտացոլում իրական պատկերը։ Մյուս խնդիրը, ես կուզենայի դիտարկել քաղաքական ասպարեզում, դա այն է, որ թուրքական իշխանությունները, իդեմս նախագահի, վարչապետի եւ այլ բարձրաստիճան պաշտոնյաների բազմիցս հայտարարեցին, որ իրենք ամեն ինչ անելու են գործի լիակատար բացահայտման համար, սակայն իրականությունը այն է, որ թուրքական համապատասխան կառույցների, մասնավորապես ազգային անվտանգության, դատախազության, ոստիկանության բարձրաստիճան բազմաթիվ պաշտոնյաներ, որոնք ներգրաված էին դինքի, ուրեմն սպանության կազմակերպման եւ հետագայում գործը, ուրեմն փակելու այս ամբողջ պրոցեսի մեջ, չընդգրկվեցին հետաքննության մեջ, չընդգրկվեցին դատական գործընթացի մեջ, այլ ընդհակառակը այդ պաշտոնյաները ոչ միայն չազատվեցին իրենց զբաղեցրած պաշտոնից, այլև քաջալերվեցին պետության կողմից եւ այսօր նրանք բոլորը զբաղեցնում են ավելի բարձր պաշտոններ։ Այսինքն, Թուրքիայի նախագահի, վարչապետի հայտարարությունները մնացին սոսկ որպես հայտարարություններ, սոսկ որպես կեղծ խոստումներ, այլ իրականությունը եղավ այն, որ թուրքական պետությունը ըստ էության իր տարբեր կառույցների միջոցով կազմակերպեց, իրականացրեց եւ հետագայում քողարկեց դինքի սպանությունը։ Եվ քաղաքական, ուրեմն խնդրի մասին խոսելիս, նաեւ պետք է ուշադրություն դարձնենք նրան, որ այս իշխող կուսակցությունը փորձեց դինքի սպանությունը օգտագործել իր ներքաղաքական տարբեր շահերի համար, մասնավորապես երբեմն այն բացահայտումներ, այսպես սկանդալային, որոնք արվում էին դինքի գործում, իշխող կուսակցությունը փորձում էր վերածել իր հակառակորդի զինվորականության դեմ քայլերի, այսինքն դինքի սպանության գործում ներգրաված են բազմաթիվ զինվորականներ եւ իշխանությունը երբեմն թույլ էր տալիս իրականության, այսպես ասած, արտահոսք, բայց միայն իր ներքաղաքական շահերի համար։ Եվ երրորդ կարևոր հանգամանքը այն է, որ դինքի գործում ներգրաված բազմաթիվ բարձրաստիճան գեներալներ, հետախուզության համապատասխան աշխատողներ եւ դատախազության համապատասխան աշխատողներ այսօր էլ շարունակում են մնալ իշխանության մեջ եւ
բոլոր խոստումները, որոնք հատկապես Թուրքիայի նախագահը եվրոպական ամբիոններից առ ոչինչ են դառնում, երբ որ մենք տեսնում ենք, որ իրական կազմակերպիչները այսօր շարունակում են վայելել իրենց պաշտոնները։ Եվ երրորդ կարևոր ուրեմն դիտարկում, որ ուզում եմ անել, հասարակական առումով նկատենք, որ դինքի ունությունից հետո իրականում Թուրքիայի հասարակության մի փոքր շրջանում որոշակի բեկում տեղի ունեցավ, և այսօր թուրքական հասարակության որոշակի շրջանակներում հայոց ցեղասպանության, հայկական հարցի, Թուրքիայում հայերի նկատմամբ վերաբերմունքի շուրջ կա պետական թեզից տարբերվող տեսակետ։ Զարգանում է ուրեմն քաղաքացիական հասարակության մի փոքր խումբ այս դինքի սպանության գործի հետևանքով, որը կազմակերպում է տարբեր ակցիաներ, այսօր էլ հենց Ստամբուլում տարբեր ակցիաներ են տեղի ունենում, և կարևոր է այն, որ այս գործի համատեքստում նոր սկանդալային բացահայտումներ են արվում թուրքական բռնապետության վերաբերյալ, հենց Թուրքիայի ներսում, հենց թուրք տարբեր հրապարակախոսների, գիտնականների կողմից, և այսօր տպագրվող բազմաթիվ գրքերը, բազմաթիվ հոդվածները, որոնք ներկայացնում են թուրքական բռնապետական իշխանությունը, այս դինքի սպանությունից հետո սկսված գործընթացի արդյունքն է։ Եվ կարող ենք ասել, որ ես այսպես եմ դիտարկում դինքի գործունեության վերջին փուլը, որ նա գիտակցված մահապարտ էր և որոշակի քայլեր էր անում գիտակցելով, որ ըստ էության ինքը դատապարտված է, և նրա հոդվածներն էլ, որ նայում ենք, արդեն այդ ամեն ինչը երևում է, և նրա նպատակը այն էր, որ թուրքական հասարակության մեջ առաջացնի մի փոքր բեկում, մի փոքր ճեղքվածք այդ կեղծիքի հզոր պատի դեմ, և կարծում եմ, որ այն նպատակը, որ իր առջև դրել էր դինքը, այսօր այդ նպատակի որոշակի օրինակների մենք տեսնում ենք թուրքական հասարակության փոքր շերտի մեջ, և կարծում եմ դրանով նաև դինքը ըստ էության կատարեց բավական կարևոր քայլ, և թուրքական համայնքի համար, և ընդհանրապես Թուրքիայում հայկական հարցի քննարկման կոնտեքստում։ Շնորհակալություն։ Վերջին շրջանում փաստորեն եղավ մի հետաքրքիր հայտարարություն Թուրքիայի դատախազության կողմից, ես կխնդրեի մեկնաբանեք այդ հայտարարությունը։ Ուրեմն դատական ամբողջ գործընթացի ընթացքում, ուրեմն դատարանը առաջ տարավ այն վարկածը, որ այստեղ հանցավոր խումբ չկա, կազմակերպված որևէ կառույցի կողմից չի արվել այս ամենը, այլ ինչպես ասացի, դա արել են մի քանի մոլերանդ երիտասարդներ, ինչը դինքի փաստաբանների կողմից բազմիցս բողոքարկվում էր։ Եվ օրերս թուրքական դատախազությունը հայտարարեց, որ դինքի գործում իրականում ինքը տեսնում է կազմակերպված հանցավոր խմբավորման գործունեություն, և պահանջում է, որպեսզի դատարանը վերանայելով այդ գործի քննությունը, գործը տանի այդ ուղղությամբ, այսինքն կազմակերպիչների առումով կրկին լինի դատաքննություն, հետաքննություն, և պարզվի, որ դա իրականում ոչ թե անհատ այդ երիտասարդների կողմից է կազմակերպված, այլ հանցավոր խմբի։ Սա ուղղակի հայտարարություն է արվել դատախազության կողմից, և ես չեմ կարող ասել, թե դա ինչքանով է քաղաքական և ինչքանով է իրավական։ Համենայն դեպս մինչև օրս իրավական որևէ տեղաշարժ այդ առումով չի եղել։ Միակ իրավական տեղաշարժը, որ կա դինքի փաստաբանների հայտարարությունն է, որ նրանք շարունակելու են, բավարարված չեն գործի բացահայտմամբ, շարունակելու են իրավական ճանապարհները, և եթե այդ իրավական ճանապարհները Թուրքիայում սպառվեն, իսկ ես կարծում եմ, որ սպառված են, նրանք դա տեղափոխելու են Եվրոպայի մարդու իրավունքների դատարան։ Բայց այս հայտարարության, ձեր նշած հայտարարության ժամկետը համընկնում էր դինքի սպանության այսպես տարելիցի նախորդին, և կարծում եմ, որ սա առավելապես արվել է հասարակության մեջ կրքերը փոքրինչ մեղմելու, եվրոպական կառույցների մոտ փոքրինչ ավելի, այսպես ասած, ժողովրդավար ներկայանալու համար։ Ես այն խորին համոզմանն եմ, որ թուրքական իշխանությունները առաջնորդվում են նույն տրադիցիաներով, ինչ որ եղել է նախկինում թուրքական հանրապետությունում և նաև ավելի վաղ Օսմանյան կայսրությունում։ Թուրքիա պետությունը հայատյաց պետություն է, և իր բոլոր կառույցներով այս գործի ընթացքում ևս ցուցադրեց իր դիրքորոշումը, և բոլոր հայտարարությունները, որոնք արվում էին թուրքական պաշտոնյաների կողմից,
Այսօր ուղակի եվրոպական նույն կառույցների կողմից ընդունվում են որպես լոկ խոստումներ առանց որևէ իրական առաջընթացի։ Շատ լավ, պարոն Մարկոյան, ասենք երևի հարցերին, խնդրեմ ներկայացեք եւ հարցերը։ Որպես անհատ, ես կարծում եմ չկա մեկ անհատ, որը դինքի այսպես գործի շարունակողը կլինի, բայց կարող եմ ասել, որ համայնքում շատ փոքրաթիվ մի խումբ կա, որը դինքի այսպես գաղափարախոսության ուղակի կամ անուղակի ժառանգն է և փորձում է իր գործունեությունը տանել այդ ուղությամբ։ Բայց նման վառ անհատականություն, ինչպիսին դինքներ, այսօր հայ համայնքում մենք ցավոք սրտի չունենք և առկա գործընթացների համատեքստում դժվար է պատկերացնել, որ մոտ ապագայում կունենանք։ Շատ լավ, շնորհակալություն։ Այ հարցեր։ Այո։ Դրսի միջազգային ասամբլեայում դիքի սպասում, շատ դիտարկում էր խոսքի ազատության դեպքած քայլը հայիկը։ Ավելի շատ ինչպես է դրսի կարծիքով ավելի շատ ինչ համատեքստ։ Ես ձեզ հավաստիացնում եմ, որ այս ամբողջ ընթացքում ես այս գործին բավականոտիկից է հետևում, նաև մի քանի անձնական առումներով, քանի որ դինքի փաստաբաններից երկուսը իմ մտերիմներն են, մեկը Ֆեթի է, Չեթինը, որը իմ շատ մտերիմ բարեկամն է, ընկերն է, և բոլոր դատապաշտպանների դինքի պատրաստած զեկույցները, որտեղ ամփոփված էր ամբողջ դատավարության տարին, բոլոր միջազգային կարծիքները, դիտարկումները եւ այլն եւ այլն։ Այդ ամենի արդյունքում ես կարող եմ ձեզ վստահեցնել, որ միջազգային եւ մամուլում եւ միջազգային իրավաբանական կառույցներում այն հստակ դիրքորոշումն է, որ սպանությունը արվել է էթնիկ հողի հիման վրա, էթնիկ հողի վրա լրացնելով ազատ խոսքի իրավունք։ Համեցեք։ Թուրք հասարակությունը, բոլորս հիշում ենք այդ հարավաքում, բոլորս հայերենք այդ հազարավոր մարդիկ Ստամբուլի փողոցներում և երևի որ մեր աչքով չտեսնենք, երևի չհավատայինք, որ դասման առասարակ հնարավոր դիրքերում, բայց այնուամենայնիվ ի՞նչ հասարակությունը, դրանք դա նայում են որպես հայնախոհի պատմության կամ հնարավորություն, թե որպես հայի, թուրք հասարակությունը ինչպես է դա անվանում։ Ուրեմն ես ձեզ ասեմ, այդ ակցիայի կազմակերպիչները ձեր նշնած և այն շրջանակները, որոնք շարունակում են այդ ամբողջ գործընթացը, նրանք ունեն ավելի ձախակողմյա կողմնորոշում, այսինքն սոցիալիստներ են և առաջնորդում են ոչ թե ազգայինի ուրեմն հիման վրա, այսինքն սպանվել է ոչ թե հայ, այլ սպանվել է այլախոհ մի լրագրող ազատ խոսքի համար և նրանք համախմբված են ոչ թե հայ մարդու սպանության շուրջ, այլ համախմբված են այլախո Թուրքիայի քաղաքացի լրագրողի սպանության խնդրի շուրջ։ Եվ այդ ամբողջ գործընթացը այդ հիմքը ունի, բայց միևնույն ժամանակ չեն կարող նրանք էլ ժխտել, որ այդ սպանության իրական շարժառիթը էթնիկ ծագումն էր, այսինքն Թուրքիայում այսօր կան բազմաթիվ թուրք այլախո լրագրողներ, բայց նրանց մեջ դինքը հալածվում էր կրկնակի և որպես այլախո և որպես հայ։ Շատ լավ, շնորհակալություն։ Այլ հարցեր։ Եթե այլ հարցեր չկան, թույլ տվեք շնորհակալություն հայտնել շատ ամփոփ ներկայացման համար։ Շնորհակալություն։